Այսօր պետք է խոսանք այս շենքի մասին, որը հիմի արվեստների ակադեմիա կոչվի, իսկ ժամանակին եղել է Լենինականի քաղկոմը։ Այս շենքի մասին էլ պետք է պատմեմ։ Քաղկոմի շենքը կառուցվել է 1952 թվականին ճարտարապետը Զավեն Փախշինյանն է։ Ինքը, ինչը տեսնեք, գերիշխող դիրք ունի իրա կարևորությունը նշելու համար, շատ սիրուն ճարտարապետական տեսք ունի, խոյակների այդ կամարների սիրուն լուծումներով տագնել բազալտից ցոգոլով, շատ սիրուն բան է, շինություն է, բայց իրա տեսքը մի քիչ փոխվել է երկրաշարժից հետո, որովհետև երկրաշարժին այն վերևի ճակատային մասը, ֆրոնտոնը քանդվել էր, իրան որոշեցին ասպես վերակառուցեն։ Ստեղ հիմի տեղակայված է կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի մասնաճյուղը, գեղարվեստի ակադեմիայի մասնաճյուղը և կոնսերվատորիայի մասնաճյուղը։ Լորիս Ճգնավորյանը ուխտագնացություն կազմակերպեց, դրամահավաք կազմակերպեց, որպեսզի իրան վերակառուցեն ու սարքեն արվեստի կրթական օջախ։ Ինքը տեղակայված էր նախկին Լենինի հրապարակի, հիմի անկախության հրապարակի մեջ, ու մյուս կառույցների նման էլ ունի ստալինյան ճարտարապետության ոճ, ու լրացնեկը հրապարակի ընդհանուր պատկերը։ Ու Լորիս Ճգնավորյանի այդ նախաձեռնությանը միացավ այն ժամանակվա մշակույթի բաժնի վարիչ Հասմիկ Կիրագոսյանը։ Այդ տեսնիկ ինչ սիրուն կամարներով ու այն խոյակներով քանդակազարդ լուծումներ է տված այս շենքին։ Իրան օր գնայեք, ճակատային մասի այդ քարերի գույների տարբերությունից կզգացվի, որ մասն է քանդվել ու հետո վերակառուցվել։ Տեսեք, հայկական զարդանախշերի լուծումներով բաներ կա, բայց կա նաև խորհրդային սովետական գաղապարախոսությունը կրող նշաններ, այ նաև այնտեղ դրան վերևը, աստղ կա այս մետրան վերևը նռերի հետ, ու այնտեղ էլ մուրճ ու մանգաղը կա, սովետական սիմվոլիկաները էլի պարտադիր պետք է նշվեր։ Ներսն էլ է շատ սիրուն էլի սովետական գաղապարախոսությունը կարող դետալներով է զարդարված, շատ սիրուն շենք եղավ, լավ եղավ, որ փրկեցին։ Այս շենքի մասին հսկանը լայկեք, տարածեք, մեկնաբանեք, ասեք հաջորդը ուտեղից նկարենք, ու շնորհակալություն, որ կմասնակցեք այդ ամեն ինչին։